Ինձ համար մեծ պատիվ է այսօր գտնվել Հայաստանի քաղաքական ամբողջ դաշտի ամենագլխավոր մասում, մեր ազգային ժողովի անկյունում։ Մեր երկիրը վերջի 8 տարվա ընթացքում անցել է բավական բարդ ժամանակաշրջան։ Մենք տեսել ենք մի քանի պատերազմներ, տեսել ենք հասարակական լարվածություն և տեսել ենք նաև տնտեսական մեծ ստրեսեր։ Եվ այսօր, երբ մենք մեզ հարցնում ենք, ասում ենք ինչն է այն մոտիվացիան, այն դրական կողմը, որ մեզ ստիպում է նայել առաջ դեպի մեր երազած ուժեղ Հայաստանը, մենք գտնում ենք այդ ուժեղ կողմը մի բանի մեջ։ Առաջին անգամ հազարամյա պատմության մեջ մեր վերջի գրեթե 700 տարվա մեջ հայերն են որոշում իրենց ապագան։ Սա շատ կարևոր բան է, այսինքն այստեղ Հայաստանի քաղաքական միտքն է, հայ ժողովրդի քաղաքական միտքն է։ Շատ ենք մենք ուսումնասիրել 1920 թվականի մեր առաջի անկախության փորձը և հանգել ենք մի եզրահանգման, որ եթե հայկական քաղաքական միտքը ճիշտ աշխատեր, անկախ կուսակցական դրսևորումներից մենք ունենայինք ավելի ուժեղ և ավելի այլ մասշտաբներով երկիր։ Այսօր մենք նույն խնդիրների առաջ ենք մի քիչ այլ պատմական ժամանակահատվածում։ Մեր երկիրը 1-2 տարվա ընթացքում ունի մի քանի մարտահրավեր։ Առաջինը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրն է։ Խաղաղության պայմանագիրը առանցքային է մեր երկրի զարգացման համար և մեր մարդկանց, մեր հայրենակիցներին, մերոնց հետ բերելու համար Բաքվի բանտերից։ Խաղաղության պայմանագիրը մեր երկրի առջև ծառացած կարևոր խնդիրներից երևի ամենակարևորներից մեկն է։ Մենք պետք է կարողանանք, հայ քաղաքական միտքը կարողանա լուծի այդ հարցը մեկ կարևոր հարց լուծելով զուգահեռ, որպեսզի թույլ չտա, որպեսզի թույլ չտրվի Ադրբեջանին հնարավորություն ստանա խաղաղության պայմանագրի շրջանակներում ապավել այնպիսի պայմաններ, որ ունենա ժողովրդագրական ներկայություն մեր երկրում։ Հայաստան տեղափոխման մեջ շատերը, գիտեմ, խոսույթի մեջ հարցնում էին, ինչն է վտանգը, որ մենք տեսնում ենք։ Այդ հարցերին, այդ վտանգը, ես ուզում եմ ներկայացնեմ այսպես. մեզ կպատասխանեն ադրբեջանցիները։ Ընտրություններից հետո Ադրբեջանում գիրք գրող կրթության, գիտության նախարարը, ով իրենց երեխաների համար ապահովում է գրքերը, որով իրենք կրթություն են ստանում, հայտարարել է. Ադրբեջանցիների վերադարձի հարցը Արևմտյան Ադրբեջան հիմնարար նշանակություն ունի ազգային նոր ինքնության ձևավորման գործում։ Հարգելիներս, սա ալարմիզմ չէ, այնտեղ ձևավորվում է նոր ազգային գաղափարախոսություն։ Նախկին ազգային գաղափարախոսության արդյունքը մենք տեսանք։ Մեր քաղաքական մտքի նպատակն է լուծել հարցը այնպես, որ ունենանք խաղաղություն, բայց ունենանք նաև ժողովրդագրորեն անվտանգ Հայաստան։ Այդ իսկ պատճառով իմ առաջարկն է, գիտեմ շատ մեր նոր գոլեգաներ ասեցին, որ ինչու ենք ժողովրդին լարում այս հարցով, եկեք չլարենք։ Մենք ունենք առաջարկ, մեկ օրենքով այս հարցը լուծվում է։ Եկեք ընդունենք օրենք, մենք դա անվանում ենք Հակա Սաֆարովյան օրենք, որով ուղղակի իրավունք չենք տալի ադրբեջանցիներին 10 օրից ավել գտնվել մեր երկրում և ունենալ գույք կամ հող այստեղ։ Դրանով մեր հարցերը սպառվում են, դուք կարող եք լուծել այդ հարցը։ Մենք առաջարկ կանենք մոտակա ժամանակահատվածում և իրար հետ կարող ենք այդ հարցը մեր քաղաքական օրակարգից վերջապես հանել։ Իդեպ, Թուրքիայի Հանրապետությունը այդպիսի օրենք ունի նաև մեր մասին։ Մեր երկրի քաղաքացիները իրավունք չունեն այնտեղ հող գնելու։ Ընկերության միջոցով կա։ Երկրորդ մեծ մարտահրավերը, որ այսօր ունենք,
Մեր ժողովուրդը մեծապես 100,000-ավոր մեր հայրենակիցներ զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Դա մեր զբաղվածության նշանակալի մասն է։ Այսօր մեր գյուղացին կանգնած է մի խնդրի առջև։ Մեր տնտեսական հիմնական գործընկերոջ հետ հարաբերությունները լարված են։ Եվ տարվա կտրվածքով տարվա վերջում ավելի բարդ է լինելու։ Հնչել են հայտարարություններ, հնչել են պատասխաններ, որոնք լուծման չեն տանում ամենայն հավանականությամբ։ Ինչն է մեր տեսլականը։ Հայկական քաղաքական միտքը կարող է լուծել այս հարցը, ես վստահ եմ։ Հայկական քաղաքական միտքը կարող է կարգավորել հարաբերությունները հիմնական տնտեսական գործընկերոջ հետ, ես վստահ եմ, որովհետև բազում անգամներ եղել են ավելի սուր ժամանակաշրջաններ։ Գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր աշխատել են, ովքեր հարաբերություններ ունեն առաջին նախագահի կուսակցության հետ։ Կարող եք հարցնել, եղել են շատ ավելի սուր ժամանակահատված մեր հարաբերությունների մեջ, բայց լուծվել են հարցերը ճիշտ դիվանագիտության արդյունքում, ճիշտ իրար հետ շփվելու արդյունքում, եւ մենք շահել ենք։ Այստեղ կարևոր բան կա, մի հատ կարևոր նկատառում ունենանք, թե ինչի մասին է խոսքը։ 8 տարվա ընթացքում մեր գյուղացիները 3 անգամ ավելի շատ վարկ ունեն, քան ունեին 8 տարի առաջ, բայց գյուղատնտեսությունը նույն մակարդակի վրա է, մինչև անցած տարի անկում էր ապրում։ Ինչ է սա նշանակում, որ գյուղատնտեսական շրջանառության, նույն շրջանառության պայմաններում մեր գյուղացին 3 անգամ ավելի շատ վարկ ունի, եւ եթե փակվում է վաճառքը դեպի մեր համար շատ կարևոր տնտեսական գործընկերների շուկա, այս գյուղացիները սննկանալու են, այս արտադրությունների տերերը սննկանալու են, իրենց սեփականությունը տները գնալու են բանկերին։ Սա մի մարդ չի, 1000 մարդ չի, տասնյակ, հազարավոր մարդիկ։ Մենք պետք է լուծենք այս հարցը։ Հայ քաղաքական միտքը 6 ամսվա ընթացքում ունի մարտահրավեր եւ պետք է լուծի այս հարցը։ Այստեղ այդ հարցի լուծումը կարող է տրվել։ Երրորդը մարտահրավերը, որ ունի մեր երկիրը, դա Թուրքիայի հետ սահմանի բացումն է։ Պատմականորեն Թուրքիայի հետ սահմանը փակվել է Թուրքիայի նախաձեռնությամբ, բայց փակվել է ոչ թե ցեղասպանության պահանջի պատճառով, այլ հայկական զինված ուժերի ակտիվ գործողությունների եւ հաջողությունների պատճառով մեր երկրորդ հայրենիքում։ Եվ ինչ է դա մեզ համար նշանակում, որ Թուրքիայի հետ հնարավոր է կարգավորել հարաբերությունները առանց ցեղասպանության գաղափարի, առանց ցեղասպանության մեր երկրի, մեր բազմաթիվ, բազմահազարանոց ընտանիքների անձնական հիշողությունների մոռացման, որովհետև գլխավոր հարցը, որ կար, ցավոք լուծվել է, բայց լուծվել է արյունով։ Մեր խնդիրն է ապահովել, որպեսզի Թուրքիայի հետ սահմանը բացվի, բայց դա չարվի ցեղասպանության ճանաչման հաշվին։ Կարևոր բան է, քանի որ ցեղասպանության գաղափարը միավորում է մեզ եւ Սփյուռքին, քանի որ ցեղասպանության գաղափարը դա ապահովագրություն է մեզ ապագայում, որպեսզի այլևս չկրկնվի։ Այստեղ կարևոր է նաև դաստիարակչական մեր ապագա սերունդի հետ աշխատանքը։ Ինչ աշխատանք ունենք անելու մեր ապագա սերունդի հետ, որպեսզի մեր սերունդը գիտակցի, թե ինչ զողությունների գնով է մենք հասել այսօրվան։ Ինչ զողությունների գնով ենք մենք ստացել մեր փոքրիկ Հայաստանը։ Եվ դա մեր նախնիների արած քայլերն են իրենց հավատից եւ լեզվից չհրաժարվելը։ Ես մեր խմբակցությունը, պարոն Ռուբինյան, դեմ է քվեարկելու ձեզ։ Եվ նաև կուզենայի մեր հարաբերությունները Թուրքիայի հետ զարգանային այնպիսի ռակուրսով, որ մեր խելացի երիտասարդները Ադանան որպես քյաբաբ չճանաչեին, այլ իմանային, որ դա մեր հայրենիքի մի մասն է,
Հայաստանի Հանրապետություն չէ, այլ երկրի հանրապետություն է, բայց իմ հայրենիքի մի մասն է։